Ղարաբաղյան առաջին պատերազմից հետո Շիրակի մարզից Արցախ տեղափոխված Երանոսյանների ընտանիքը 44-օրյա պատերազմի հետևանքով կրկին ստիպված վերադարձել է հայրենի երազգավոր զգյուղ։ Ավելի քան 2 տասնամյակ մանկավարժների ընտանիքը Քաշաթաղի շրջանի Արծվաշեն գյուղում էր բնակվել։ Պատերազմը, սակայն, խլեց ոչ միայն Արտուշ Երանոսյանի ղեկավարած համայնքը, այլ նաև ավագ որդուն՝ Գարեգինին, որը զոհվեց Ջաբրայելում, զինվորական եղբոր ձեռքերի մեջ։ Ձեռքերի մեջ եղբայրն է շունչը փչել։ Նրանք պեցոկով գալիս են, Վաշտերաման տարեթ փրկվում են, տեսնում են, որ եղբայրը վիրավորդը պրտում է դիրքերում։ Վերցնում են, մի 200 մետր տեղափոխում են, եղբայրը հենց շունչը փչում է, հոգին տալիս է եղբոր կրկի մեջ։ Թուրքերը, մոջախետները գալիս են, որ իրանց այս շրջափակման մեջ գցեն։ Ինձ Վաշտը ընկած է եղել շրջափակման մեջ։ Ես չեմ ասում, թե անպայման միայն տղասը կռվեն դեղ գնդացիրով, բայց կռվել է մինչև վերջ, որպեսի ինձ Վաշտը գումարտակը բերկվի։ Գարեգինը մասնակցել էր նաև 2016-ի ապրիլյան քարորիային, մայրը տիկին Վարդուհին վերջին անգամ որդու հետ խոսել էր հոկտեմբերի 3-ին։ Սահմանապա զորքերում ծառայած որդին հորդորել էր դուրս գալ գյուղից։ Առավոտյան ինձ ասում էր, «Մամ, դուք դուրս եկեք», ասի, «Չէ, ես մնալու եմ», ասի, «Իրիկոնը զանգեց ամսի արդեն ժամը 9-ի կողմ», ասի, «Հայր կա, բա մամ, լավ է, ոչինչ», ասի, «Գիշերը կզանգես», ասեց, «Չէ, գիշերը չեմ զանգի, թող զայրատ կես մնա, որ առավոտ զանգեմ», առավոտը զանգեց։ Առավոտ ես զանգեցի, ժամը 6-ին հեռախոս չվերցրեց։ Թողել են 21 տարվա ընթացքում ստեղծած տունն ու տեղը, տնտեսությունն ու դատարկաձեռն վերադարձել երազգավորս։ Տիկին Վարդուհին ասում է, ապրուստը կորցնելու մասին չի էլ մտածում։ Հիմա այդ ամեն ինչի մասին երբեմն այնքան չեմ էլ հիշում, պարզապես, այո, որովհետև երբ մտնում ես տուն, նայում ես նկարներն ես տեսնում, հիշում ես ինչ է, ում ես կործրել, այսինքն կյանքի իմաստը, էլ ոչ մի բան աչքիդ առաջ չի գալիս, դրանք ամեն ինչ, ճիշտ է, ցավ է, որովհետև դրանք հիմնականում ստեղծվել են իրենց ձեռքերով։ Այնպես չի, որ հենց այնպես օդից իջել էր, իրենք էին ստեղծել, իրենց ճարճարանքներ, բայց որ թե ինը ում ես կործրել, դրա հետ մեկտեղ էլ արդեն ոչ մի բանը չի երևում։ Տանը Գարեգինի անունով անկյուն կա, որտեղ նկարներն են զինվորական որդու մասին հրապարակված հոդվածներն ու մեդալները։ Մտած չեմ ուզում ես նկարները լինեն ստեղ, ես ուզում եմ հոպարս լինի ստեղ։ Թորնիկներն է մեր սփոփանքը։ Իրենցով ենք ապրում և ապրում ենք, որպեսզի տղաս էլ մեզ հետ ապրի։ Սա մարդական խաշն է, որ Արցախի նախական հոկտեմբերի 9-ին արտադատյան նախարարի հետ ուղարկել է։ Գարեգինի հակին եղած զինվորական համազգեստն են պահում։ Նաև զոհվելուց հետո նրա գրպանից գտած զինվորական գրքույկը, հեռախոսը ու 1 փամփուշտ։ Ես է գրպանից էլ ամբողջությամբ կայականս ամենապահ զորքերի Սիրեն պաշտպանության նախարարություն համատել են 2 եղբայրով, նաև 1 փամփուշտ վերջինը պահել են համար, ինքնաձգի փամփուշտ։ Գարեգինի դին գտնվել է զոհվելուց 80 օր անց և հողարկավորվել երազգավոր զգյուղում, հայրը որդու գերեզմանի հարևանությամբ Շիրակի մարզի զոհված զինվորների պանթեոն է հիմնել։ Ծրագրեր կան, հետակայում ընկերներս էլ շնորհիվ մի փոքրիկ եկեղեցի կառուցել այդտեղ։ Այս պանթեոնը շարունակվելու է։ Չնայած որդուն ու ամբողջ ապրուստը կորցնելուն, Երանոսյանները պետության ու հասարակական կազմակերպությունների օգնությամբ ընտանեկան նոր տնտեսություն են հիմնել ու արդեն ընդլայնելու պլաններ ունեն։ Տնտեսությունը, որ ստեղծվել է, դա հայկական Կարիտաս կազմակերպության կողմից է ստեղծվել։ Այստեղ ծրագիր եմ մշակել, ծառայողը սարքեմ, ծառապահություն, խոզապահություն զարգացնեմ։ Հետո ունեմ հողեր ստեղ, որ թողը գնացել ենք, դա ճիշտ է, գրանցում է գնում, սամանում է գտնում, այդ հողերը նորից հնարության սամաններում, և հացատեկային կուլտուրական, որ նոր պետք է 1 հեկտար չափ հող կա, որը պետք է այգի դնելու, այգի նորից գնեմ մեծացնեմ, որպեսի հողնական։ Մարդ չպետք է ընկճվի, ասում են, հույսը մեռնում է վերջում, բացի հույսից է, միշտ է թունելի վերջում հույսը երևում։
պետք է ապրենք։ Պետք է ապրենք, դիմանանք, անուն մեր թորների, անուն մեր տղայի, որ մեր հետ ապրի։ Ինչքան կյանք է տված, պետք է ապրենք։ Արտուշ Երանոսյանը պատրաստվում է առաջիկայում Արցախ մեկնել, բայց այս անգամ ոչ թե բնակվելու, այլ արցախյան նրան տնկիներ բերելու համար։